Fala, César, aqui Barecão, né? E na Tiana Chum, Raul, como passou a minha Júnior, sou na Nazaré, Fatma Ban. Fala, Zé Sona. Vai, Bartu. A sua velha canoa de Nairo, a minha chá, em Matkimes Galícia, Hazai Nal Tasna Ut, Hazai Nal Xan, Tavacana, e Xan Mek Tavacana, Vopes Hetevan, Peter Vaya, Nabstambu. Chigide Minchu, yes, et Zugaerne, Nemanen Tat, Askasnum, in Matkimes, yes, Kartsume, Vushme, yes, a bit. Զուգահեռները անցկացնում, որովհետև կարծում եմ, այն ինչ որ պատահեց Հայաստանի առաջին հանրապետության հետ այդ 2 տարվա մեջ, որի հետևանքներ նորից բոլշևիկյան օկուպացիան, ապստամբությունը կարծես տրամաբանական հետևանքներ ամբողջ մի ցիկլի։ Դուք այդ զուգահեռները այսօրվա հետ անցկացնելու տեսում եք նման։ Վարդան ջան, դեռևս սեպտեմբերի 27-ին, երբ սկսվեց պատերազմը, հենց առաջին օրվային հրապարակումը, սկսեցի այն խոսքով, որ այսօր կրկնվեց ուղի 100 տարի առաջ, սեպտեմբերի 28-ին, այն ժամանակ 1 օրվա տարբերությամբ տեղի ունեցածը։ Բայց այսօրվա այս հայաստանյան իրավիճակը ես չեմ կարող համեմատել Փետր Վարյան ապստամբության հետ, որպեսի հասկանալի լինի լսողներին, բացատրեմ ինչու։ Ուրեմն 1920 թվականին Հայաստանը բավականին մեծ հաջողությունների էր հասել եւ 1918 թվականի ստեղծված առաջին հանրապետությունը, որը ստեղծվեց Մայիսյան հերոսամարտերի շնորհիվ, որովհետեւ եթե չնեին Սարդարապատի Վարշապարանի եւ Ղարաքիլիսայի հաղթանակները, չլինի առաջին հանրապետությունը, հետեւաբար չլինի այսօրվա Հայաստանը։ Երբ ստեղծվեց 18 թվականին առաջին հանրապետությունը, ընդամենը օրեր անց Բաթումում կնքվեց պայմանագիր Թուրքիայի հետ, որով Թուրքիան առաջինը ճանաչեց Հայաստանի առաջին հանրապետության անկախությունը, բայց ընդամենը 12000 քառակուսի կիլոմետրի վրա Երևանից անցած տարածքում, եւ Հայաստանը փաստորեն պետություն էր կազմում իր պատմական հայրենիքի 1/30 մասի վրա։ Կարճ ժամանակ անց, երբ 1918 թվականի նոյեմբերին ավարտվեց առաջին աշխարհամարտը եւ Թուրքիան պարտվող կողմում էր, առաջին հանրապետությունը, որ կարողացել էր արդեն ընդամենը այդ մի քանի ամիսների ընթացքում հաջողություններ գրանցել եւ վերակազմավորել իր կործանված բանակը, ջղած բանակը գրեթե, կարողացավ ուրեմն դիվանագիտական հաջողությունների եւ նաեւ ռազմական գործողությունների արդյունքում Հայաստանի տարածքը մի քանի ամսվա ընթացքում, մինչեւ 1919 թվականի գարունը, հասցնել 70000 քառակուսի կիլոմետրի։ Եվ երբ որ մի բան էլ ավելացնեմ, եւ 1920 19 թվականի մայիսի 28-ին, երբ արդեն լրանում էր առաջին հանրապետության հռչակման 1 տարին, առաջին հանրապետության իշխանությունները մի հետաքրքիր քայլ արեցին, որ չեն կարել մենք մինչեւ հիմա։ Առաջին հանրապետության նպատակ հայկական հարցի ուսման հայեցակարգ եւ ծրագիր դրեցին, ուրեմն ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի կերտման գաղափարը։ Եթե 1890 թվականին, երբ ստեղծվել է Դաշնակցությունը, նրա նպատակը եղել էր Թուրքա-Հայաստանի, այդպես էր կոչում Թուրքա-Հայաստանի քաղաքական եւ տնտեսական ազատագրությունը, ապա 1919 թվականի մայիսին արդեն դարձավ ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի գաղափարը։ Մենք մինչեւ հիմա հայեցակարգ մեր հայկական հարցի լուծման համար չունենք։ Մենք որպես պետություն այս պահին մինչեւ հիմա չունենք նպատակ։ Ո՞րն է մեր նպատակը։ Տեսեք, Թուրքիան ունի Թուրանի գաղափար, հա՞, թուրքական բոլոր ազգերին պետությունների միավորել մեկ պետության մեջ, մեծ Թուրանի գաղափարը, որի մասին իրանք բոլորը լավ։ Ռուսաստանը միշտ իր շովինիստական, այսինքն տարածապաշտական քաղաքականությունը ունի, եւ յուրաքանչյուր ազգ եւ պետություն ունի նպատակ, որին գնում է, հրապա եւ մոտակա նպատակներ ծրագրեր դնելով։ Մենք չունենք դա։ Մենք չգիտեմ ինչ նպատակով ենք ապրում։
Ուրեմն եւ երբ 1920 թվականին օգոստոսին կնքվում էր Սևրի պայմանագիրը, Սևրի պայմանագիրի կնքելու պահին Հայաստանի Հանրապետությունն ուներ արդեն 71330 քառակուսի կիլոմետր։ Եվ Սևրի պայմանագրով մեզ տրվող 90000 քառակուսի կիլոմետրի հետ դառնալու էր 161330 քառակուսի կիլոմետր։ Եվ երբ մինչ մենք ցնծում էինք Սևրի պայմանագրով ես սպասում էինք Վուդրո Վիլսոնի իրավարար վճռին, այդ նույն ժամանակ Թուրքիան գործում էր։ Թուրքիան գործում էր եւ Քեմալը կարողացավ Լենինի հետ ուրեմն պայմանագիր կնքել եւ դա 20 թվականի օգոստոսի 24-ին էր եւ պայրության պայմանագիր կնքեցին։ Թուրքիան մեծ քանակությամբ զենք, ոսկի ամեն ինչ վերցրեց Ռուսաստանից։ Իբրև թե անտանտի պետությունների տարածքները մաքրել եւ նաեւ անտանտի դաշնակից Հայաստանի վրա հարձակվելու համար։ Եվ այդ ժամանակ արդեն Ռուսաստանը Հայաստանի վրա հարձակվելու համար Թուրքիային տվեց նման մեծ գումարներ եւ զենք։ 20 թվականի սեպտեմբերի 28-ին Թուրքիան հարձակվեց Հայաստանի վրա ամբողջ ծավալով։ Հայաստանի իշխանություններն անցան պաշտպանության ոտքի կանգնեց, զորաշարժի կանգնեց ամբողջ պետությունը, բացի բոլշևիկայերից, որոնք անցնելով Ռուսաստանի կողմը, այստեղ ուզում եմ ես զուգահեռները մենք զգանք, էլի որ խոսում եմ, այդ ընթացքում կարծում եմ մենք հաստանում ենք լսողը պատկերացումը, նույնը այս պատերազմի ժամանակ ինչ էր կատարվում ճակատում, ճակատում զինվորին ասում էին՝ մի կռվի, պատերազմը ծախված է, հետ արի եւ այլն եւ այլն, այսինքն եւ այսօրվա իշխանությունները եւ նախկին իշխանությունների ուրեմն ներկայացուցիչները ծախեցին այսօրվա պատերազմը։ Այն ժամանակ ուրիշ էր։ Բոլորը կռվում էին, միայն բոլշևիկները անցել էին ճշնամու կողմը Ռուսաստանի Լենինի հրամանով, հերթով հանձնում էին Հայաստանի քաղաքներն ու գյուղերը, դարպասները բացում էին ճշնամու առաջ, հայ զինվորին համոզում էին իբրև թե այս եկող թուրքը այլևս նախորդ թուրքը չէ, նախին թուրքը չէ, եկել է Հայաստանը դաշնակցականից ազատելու եւ այն եւ այլն։ Այսպիսի բան չկար, բնականաբար թուրքերը հերթով անցնելով, գրավելով մեր բոլոր բնակավայրերը եկան հասան Ալեքսանդրապոլի։ Եվ մինչև Ալեքսանդրապոլում արդեն նրանք դրեցին վերջնագիր եւ հայերն ու թուրքերը վերջնագրի հարցերն էին լուծում։ Ուրեմն հայերը ընդունեցին թուրքերի վերջնագիրը ստիպված, այդ նույն ժամանակ Երևան էր ժամանել Լենինի պատվիրակ Բորիս Լեգրանը, որը հայերի առաջ դրել էր պայման, որ պետք է Հայաստանը խորհրդայնանա, այսինքն հանձնվի Ռուսաստանի։ Հայաստանի իշխանությունները փաստորեն ընկած էին երկու քարի արանքում եւ ստիպված էին որոշում կայացնել ընդունել Լեգրանի առաջարկը եւ Հայաստանը հանձնել բոլշևիկներին, թե ընդունել թուրքերի առաջարկը եւ հանձնվել թուրքերը խոստանում էին, որ տեսեք նորից նույն բանը, թուրքերը խոստանում էին նորմալ հարաբերություններ եւ շտապում էին թուրքերը, որովհետեւ նրանք հասկանում էին, որ եթե իրենք ուշացնեն, Հայաստանը անցնելու է բոլշևիկյան Ռուսաստանի տիրապետության տակ։ Եվ Ալեքսանդրապոլում գտնվող Քյազիմ Ղարաբեկյանը շտապեցնելով Վրացյանի, Խատիսյանին եւ մյուսներին, այսինքն Հայաստանի իշխանություններին, Ալեքսանդրապոլում կնքել տվեց ուրեմն մի պայմանագիր, ըստ որի Թուրքիային էին անցնում նրանց գրաված տարածքները, իսկ Շարուկ Շահփախտին եւ Նախիջևանը մնում էին վիճելի տարածքներ առայժմ թուրքական հովանավորության տակ։ Ինչու է Հայաստանի իշխանությունը համաձայնվում կրել այս պայմանագիրը։ Չէ՞ որ կարող են Ներդրումն Ալեքսանդրապոլի պայմանագիրը ոչ թվին 1920 թվականի դեկտեմբերի 2-ին է կնքվել։ Բայց արդեն Լեգրանը, բայց դրանից առաջ Երևանում պայմանագիր էր կնքվել Լեգրանի հետ նույն դեկտեմբերի 2-ին, որով Հայաստանի իշխանությունները առանց որևէ կրակոցի հանգիստ խաղավ իշխանությունը հանձնել էին բոլշևիկներին։ Ինչու, որովհետև դրա նախորդ օրը դեկտեմբերի 1-ին տեղի էր ունեցել ժողով, որտեղ փորձել էին որոշել, որն է ճիշտ՝ ընդունել Ռուսա Լենինի թե թուրքական առաջարկը։
մի կողմը որոշել էին, որ մի խոսքով վիճաբանություններ գնում երկուսի մեջ, եւ վերջում ձայների մեծամասնությամբ որոշվեց, որ թուրքական հարցակումը կանգնեցնելու համար ավելի ճիշտ կլինի ուրեմն ընդունել ռուսների բոլշևիկների առաջարկը, Հայաստանը հանձնել բոլշևիկներին, հեռանալ իշխանությունից եւ այդ ձևով փրկել Հայաստանը։ Դեկտեմբերի 2-ի ցերեկը դաշնակցականները հանգիստ իշխանությունը հանձնեցին բոլշևիկներին, չնայած հետո միշտ պատմության գրքերում սովետական շրջանում դրված էր իբրև յուղացիա բանվորական հեղափոխության արդյունքում, ապստամբության արդյունքում եւ այլն եւ այլն բոլշևիկները եկան իշխանության, բայց դա եղել է առանց որևէ գրակության։ Եվ նույն օրը արդեն գիշերը իշխանակ փոխությունից հետո արդեն նախկին ղեկավարները, փաստորեն, որոնք իշխանություն չունեին ստորագրելու որևէ պայմանագիր, կնքում էին Ալեքսանդրապոլի պայմանագիրը, Ալեքսանդրապոլում թուրքական զորավար Քյազիմ Ղարաբեկի հետ։ Ինչու էին կնքում, ասեմ, որովհետև մտածում էին, որ եթե ուրեմն չկնքեն, թուրքերը շարժվելուին առաջ հասնեին Երևան, եւ դա թուրքերին կաննեցնելու մի ձև էր, որով տեղում էին պահում թուրքերին, մինչեւ որ նոր իշխանությունները կգային, բոլշևիկները, եւ ոնց որ իրենց արդեն եղբայրացել էին թուրքերի հետ, եւ թուրքերին իրենք էին վերել իշխանության, հա, Հայաստանի վրա, այդ նույն ձևով պետք է արդեն նրանց հետ ուղարկեն եւ անցնեին իշխանության։ Համենայն դեպս դա էր հույսը, չմոռանանք, որ Բաքվում տեղի էր ունեցել սեպտեմբերի 1-ից 8-ը արևելքի ժողովուրդների համագումար Ռուսաստանի բոլշևիկների ղեկավարությամբ եւ կազմակերպում, որտեղ հայ ղեկավարները, տեսեք, հայ բոլշևիկները համաձայնություն էին տվել, որ Թուրքիան հարձակվի Հայաստանի դրան։ Պատկերացնում եք։ Եվ բնականաբար երկու ամսվա ընթացքում, երբ որ բոլշևիկներն անընդհատ իշխանը խանգարում էին, խոչընդոտում էին հայկական բանակի գործողություններին, զինվորներին կոչեր էին անում, զենքն ուղել սեփական ղեկավարների դեմ, իհարկե դա չէր լինում, բայց կամ Հայաստան եկող գնացքները շուռ էին տալիս, որը բերում էր Հայաստան այն ինչ որ պետք էր պատերազմի համար։ Մի խոսքով ամեն ձևով խոչընդոտեցին, նույնիսկ երբ որ գնդապետ Խորխանյանի, Կոլայ Խորխանյանի 3000-անոտ ջոկատը Կարսի մատույցներում հաղթանակ տարավ Կարսում թուրքերի նկատմամբ, դրանից հետո Կարսի բռները բացվեցին թուրքերի առաջ ու Կարսը հանձնվեց Թուրքիա։ Այդքանից հետո Բաքվում հայ բոլշևիկները գողոք էին անում, թե թուրքերը կտորում են ոչ միայն մյուս հայերին, այլ նաև կոմունիստ հայերին, այսինքն իրանց ամբողջ դարդը դա էր, հոգսը դա էր։ Մի խոսքով Հայաստանի առաջին հանրապետությունը պարտվեց եւ Երևանի պայմանագրով ընկավ առաջին հանրապետությունը դեկտեմբերի 5-ին եկան բոլշևիկները իշխանության, ռազմական հեղափոխական կոմիտեն եւ այլն, անցան իշխանության եւ հակառակ իրենց ուրեմն խոստացածի ըստ Երևանի պայմանագրում եկած համաձայնության սկսեցին կարմիր տերոր, այդպես էր կոչում, կարմիր տերոր նախկին բոլոր ղեկավարների նկատմամբ։ Ու գնալով այդ տերորը ավելի ուժգնացավ, հազարավոր զինվորականներ դուրս բռնվեցին Հայաստանից, նախկին դաշնակցական ղեկավարներ, քաղաքական եւ ռազմական գործիչներ լցվեցին Հայաստանի բանտերը, Երևանի, Էջմիածնի, Հրազդանի եւ այլն բանտերը, եւ սկսեցին նրանց նկատմամբ հալածանքներ։ Սա բերեց ժողովրդի մոտ, ասեք, այ հիմա տարբերությունն էլ այս ասեմ, էլի, այսօրվա փողոց դուրս եկածների եւ այն ժամանակվա, ուրեմն փետրվարյան ապստամբության։ Ժողովուրդը դուրս եկավ փողոց, որովհետեւ դժգոհ էր բոլշևիկների վարած քաղաքականությունից, հենց այն նրա պատճառով, որ նրանք հայկական հարցը չէին լուծում, հայկական հողերի հարցերը չէին լուծում եւ շարունակում էր հողերը մնալ, ընդհուպ մինչեւ Ալեքսանդրապոլը մնալ թուրքերի իրապետության տակ։ Թուրքիա Ալեքսանդրապոլիս դուրս են եկել 21 թվականի ապրիլի 22-ին։ Մինչև է Թուրքիա ամբողջ Իրաքի մարզում կոտորածներ էին կազմակերպում։
Ժողովուրդը դուրս եկավ ապստամբության ու խմբապետերի առաջնորդությամբ եւ տարբեր կողմերից արդեն փետրվարի 16-ից սկսած շարժվեցին դեպի Երևան։ Մինչ այդ արդեն դաշնակցությունը, որ փաստորեն անցել էր ընդհատակ, Սիմոն Վրացյանի գլխավորությամբ կազմեց հայրենիքի փրկության կոմիտե, անգամ անուններն են փորձում հիմա նմանացնել, բայց այն ժամանակվա հայրենիքի փրկության կոմիտեն իրոք հայրենիքի փրկության կոմիտե էր, հիմիկ բանը չէ։ Ուրեմն, եւ արդեն փետրվարի 18-ին գրավեցին Երևանը եւ անցան իշխանության, ցավոք տևեց ընդամենը գիտե քանի օր, 44 օր։ 44. Ուրեմն, միշտ ժողովուրդը ասենց մեծ ոգևորությամբ Երևանում արդեն բանը դիմավորեցին ապստամբներին, վազելով առաջին գործը, որ եղավ, գնացին, հասան բանտերը Երևանի, բանտերը բացեցին ու Երևանի բանտերից ազատ արձակեցին կենդանի մնացած, ողջ մնացած մեր բանտարկյաններին, ովքեր էին Համոհանջանյանը, Քաջազնունին, Լևոն Շանթը, Նիկոլայ Բալյանը, իրենք ողջ էին մնացել եւ իրենց արան ուսերի վրա տարան հրապարակ։ Իսկ շատերին բոլշևիկները իրենց հեռանալուց առաջ հասցրել էին սպանել։ Եվ որպեսի հրազենի ցայն չկա, պատկերացրեք, որ Երևանի շուկայից տարել էին բանի, ինչպես են ասում, մսագործի եւ կացինով բոլորին սպանել են, եւ սպանվածների մեջ գիտեք ովքեր կային։ Նիկոլայ Խորխանյանը, ինչպես ասեցի, Կարսի մատույցներում հաղթանակ տարած, նաեւ Սարդարապատում ներողություն, Սարդարապատի չէ, Ղարակիլիսայի ճակատամարտում Նժդեհի հետ հաղթանակ տարած այս Խորխանյանը, Համազաս Սրմանստյանը, երրորդ կամավորական գնդի ղեկավար Հապիտ բանը եւ Բաքվի հերոսամարտերի հաբանի ինքնապաշտպանական մարտերի մեծ ներդրում ունեցած Համազախ Սերվանստյան եւ այդպես մի քանի տասնյակ մարտիկ սպանված էին Երևանի բանտում։ Երևանի բանտերից ազատ արձակելուց հետո ուրեմն հայրենիքի փրկության կոմիտեն անցավ իշխանության, բայց այդ ընթացքում, քանի դեռ նրանք իշխանության էին մինչև մարտի վերջ, այդ ընթացքում Մոսկվայում կնքվեց Ապոլինի պայմանագիրը, մարտի 16-ի Ապոլինի պայմանագիրը։ Մինչև դրան անդրադառնալը ասեմ նաև, որ մարտի 25-ից արդեն ռուսական կարմիր բանակը անցավ կտրուկ գործողությունների մտավ Հայաստանի մոտեցավ Երևանին, եւ դաշնակցական այս հայրենիքի փրկության կոմիտեն, որպեսզի արվելորդ արյուն չթափի, թողեց հեռացավ Զանգեսուր, Սյունիք, որտեղ Գարեգին Նժդեհն էր, այնտեղ արդեն ստեղծված է Լեռնային Հայաստանի Հանրապետությունը, եւ Գարեգին Նժդեհը չենթարկվելով, եւ բոլորս հիշում ենք, դեռևս դեկտեմբերի 25-ին արդեն ստեղծել էր ազատ Սյունիք, իսկ հետո արդեն Լեռնային Հայաստանի Հանրապետությունը։ Հայրենիքի փրկության կոմիտեն հեռացավ փաստորեն Սյունիք, Նժդեհի մոտ, իսկ այստեղ նորից անցան իշխանության, Երևանում անցան իշխանության բոլշևիկները, եւ սկսեցին իրենց շարունակեցին իրենց սև գործը։ Այդ ընթացքում ամբողջ 21 թվականի ընթացքը մեր հայրենիքի տարածքների կորուստների ժամանակաշրջանն է, որտեղ հերթով, տարբեր պայմանագրերով, տարբեր որոշումներով մենք կորցրեցինք 71,330 քառակուսի հսկայական տարածքներ, իրականացավ Սևի պայմանագիրը եւ Ուդրովիլսոնի իրավարար վճիռը, եւ մի բան էլ, մենք կորցրեցինք Կարս, Արդահան, Սուրմալու, Օքուտ, Թուրքիայի, Նախիջևանը եւ Արցախը տրվեցին Ադրբեջանի, Ջավախքը եւ Լոռու հյուսիսային գյուղերը Խրամի շրջանը տրվեցին Վրաստանին, եւ Հայաստանի մնաց 30,000 քանի 100 քառակուսի կիլոմետր, այդ էլ տարիների ընթացքում մինչեւ 36 թվականը այնքան կտրտեցին կողքերից, որ մնաց 29,100 քանի քառակուսի կիլոմետրը ընդամենը արտացին հերթով տպեցին Ադրբեջանի։ Այ Ադրբեջանը հիմա այդ կտորների համար է կռիվ տալիս։ Ու չգիտեցին GPS-ով, մարդ ստեղծած GPS-ով եկել է մեր հայրենիքի տարածքներն ավերցնել։
Սոնա ջան, ուզում քիչ հետ վերադառնամ, սկսենք հերթով։ 19 թվականին նոյեմբերին ասացիք, որ Հայաստանը դարձավ 71000 քառակուսի կիլոմետր։ Գարնանը։ Հա, գարն, այ ճիշտ է, գարնանը։ Ոնց դա ի՞նչ մեխանիզմով դարձավ, դա ի՞նչ է, պատերազմ արդյունքում դարձավ։ Ոնց դա։ Մի քանի ձևով։ Նախ պիտի ասեմ, որ ուրեմն Հայաստանի ասի ինչպես ասեցի, մնացել է 12000 քառակուսի կիլոմետր։ Եթե զումը մենք դուք ինձ հնարավորություն տաք, ես քարտեզն եք կարող եմ բացել։ Բայց լավ, կամ հետո քարտեզները կտեղադրենք հրապարակման տակ, եթե բան։ Երևանից ևա Շիրակից մինչև Եղեգնաձոր այս տարածքներն էին, որ Բաթումի պայմանագրով Հայաստանն էին մնացել։ Այսքանի վրա էր ստեղծում առաջ հանրապետություն։ Բայց ինչպես ասցի 10-ը Սյունիքը չկար, չէր հաշվում Հայաստան։ Չէ։ Շիրակի հյուսիսներ չէր։ Նշտերն Անդրանիկներ ենտեղ, հետո Նշտերն էին ենտեղ, այո։ Դեմա Սևանից հյուսիսել չկար, Շիրակի հյուսիսներ չկար, Եղեգնաձորից հարավել չկար, չէ, Երևանից մինչև Սևան Էջմիածիններ արվում, այսպես, այս տարածքներ, որ Հայաստանին էր մնում, իսկ երբ որ 18 թվականի նոյեմբերի 11-ին արդեն Թուրքիան Մուդուրսի զինադադարը կնքեց եւ դուրս եկավ որպես պարտված կողմ, ինքը ստիպված էր իր զորքերը հետ քաշել մինչեւ 1914 թվականի սահմանը։ Այստեղ հայերը օգտվեցին այդ առիթից եւ սկսեցին տարբեր ռազմական գործողություններ եւ նաեւ բանակցային գործողություններ, ընդ որում պիտի ասեմ, որ մեր հայերը երբան չսիրած անգլիական, ուրեմն հրամանատարությունը այն ժամանակ շատ օգնել է հայերին որոշ տարածքներ անցնելու մեր տիրապետության տակ։ Հիմա ասեմ, երբ որ հերթով ասեմ, թե որ տարածքները ոնց վերցրեցին։ Ուրեմն Լորին ռազմակալեցին վրացիները այն պահին, երբ որ թուրքական զորքը հետ քաշվեց մինչև, ինչպես ասի, 14 թվականի սահման։ Վրացիները մտան, ռազմակալեցին Լորին, համարեցին իրենց, դե ջավախքնել էին վերցրել։ Հայաստանի Հանրապետության մի քանի զգուշացումներից հետո, որ վրացիների վրա չազդեց, դրոն անցավ, ուրեմն հարձակում։ Եվ երեք շաբաթ տևող ռազմական գործողությունների արդյունքում Լորին վերցրին։ Հետո անգլիական հրամանատարությունը բանակցություններ վարեց երկուսի հետ և որոշում կայացրեցին Լորին համարել Չեզոպոտի, մինչև վերջնական հարցի որոշումը։ Եվ Լորին վերջնականապես միացվեց Հայաստանին, ուրեմն, այսինքն առաջին հանրապետության ժամանակ արդեն Լորին կազմում էր, իսկ հետո էլ արդեն 21 թվականի գարնանը Լորին միացվեց Հայաստանի վերջնականապես։ Ուրեմն մնացած տարածքներն էլ այդ ինչ որ ուրեմն ասեմ, Արցախը 19 թվականին Անդրանիկը արդեն պիտի մտներ Արցախ եւ նրան համոզեցին, որ դարձյալ այդ հրամանատարությունը համոզեց, որ ձեր հարցերը լուծվում են, ուրեմն հաղթող պետությունների բանակցությունների արդյունքում, եւ այդ հարցը կլուծվի, մի մտի չմտավ Անդրանիկը, բայց դրանից հետո ադրբեջանական զորքերը մտան, են քաշաթաղի մարզի հյուսիսային մասը, որտեղ ունեն քարտեզների վրա այսպես բանը, որպես ադրբեջանի կողմից ռազմակալված տարածքներ, քարտեզի մասը։ Այդ ժամանակ Ադրբեջանը մտավ, ռազմակալեց այս տարածքները եւ չսպասեց այդ որոշմանը, եւ ընդհանրապես ես կարծում եմ, որ որևէ մեկի որոշմանը սպասելը, բանակցությունների սպասելը ամենասխալ բանն է, եւ եթե զենքը հերիքում է, զենքի տուժը հերիքում է, պիտի անես։ Այ մեր բոլոր սխալները ինչից եկան։ 1994 թվականին մենք հաղթել, չէ՞, զինադադար կնքեցինք։ Եվ զինադադարը Լևոն Տեր-Պետրոսյանը կնքեց այն պահին, երբ որ մեր զորքը հաղթանակած առաջ էր գնում եւ հնարավորություն ունեինք ավելին վերցնելու եւ ճշնամուն կապիտուլյացիայի ենթարկելու, բայց մենք ինչ արեցինք, 94-ին կնքեցինք զինադադար, կասեցրեցինք մեր հաղթանակները, այդ քիչ էր,
մի հատ էլ հլա համաձայնություն տվեցինք այսպես ասած վերադարձնել գրավյալ տարածքները։ Գիտեք, եթե մենք ընդունում ենք դրանք գրավյալ տարածքներ են, եթե մենք ընդունել ենք, ուրեմն այո, պիտի մեզ էլ ընդունեին որպես օկուպանտներ։ Եթե մենք պայմանագրի մեջ գրում ենք վերադարձնել բառը, նշանակում է դրանով մենք ընդունում ենք, որ այդ տարածքներն իրենցն են եղել։ Այնինչ մենք պետք է այդ պահին իրենց կապիտուլյացիայի ենթադրին։ Տեսեք, իրենք ոնց են արմախը գոնե սովորեն մերոնք ամեն անգամ, մենք պատմությունից ոչինչ չենք սովորում, տեսեք ինչ են անում, եկան ու հերթով սենց նույնիսկ չեն սպասում որևէ որոշման, հերթով կարտում են, որը GPS-ով, որը չգիտեմ ինչով ու վերցնում են այդ բոլոր տարածքներն իրաց։ Տեսեք, նոյեմբերի 9-ի այդ չարամասնիկ հայտարարությունից հետո նրանք վերցրեցին Հադրութի երկու գյուղերը, Թաղավարտն ու Խտաբերդը։ Այդքանի հետո նաև 62 թե 64 գերին էր։ Այսինքն, եթե իրանց զենքի պատում է, չեն նստում սպասում որևէ որոշման կամ բանակցությունների կամ պայմանագրի եւ այլն։ Անում են մինչեւ վերջ, որ հետո արդեն մարդուն դնեն դժվար վիճակի առաջ, որ էսա փաստը։ Իսկ մենք ինքն այցինք 94-ին։ Սոնա ջան, այդ ճշտում անենք էլի, մենք չարեցինք։ Այս Լևոնտեր Պետրոսյանը Ռուսաստանի ցուցումներով, այսինքն մենք որ ասում ենք մենք, այ մենք չենք, դա այն դրած ունենն են, որ 91 թվականից դրվել են առայժմ։ Ինչ է հիմա։ Այո։ Եվ որոշում են ցավոք դեռ Հայաստանի ճակատագիրը եւ նաեւ բնակչության ապահովումը։ Հա, ես իմ խոսքը ես այն տարբերությունն էի ուզում ասել, Փետրվարյան ապստամբության 1921 թվականի եւ այսօրվա փողոց դուրս եկած ուժերի։ Սոնա ջան, ես մի հարց ունեմ նաև պայմանագրի հետ կապված ուտրովիցնի իրավարարի վճիրին։ Տեսեք, նոյեմբերի 25-ին իրավարարի վճիրը դուրս է գալի, երբ որ պետք է Փարիզում դա արդեն հաստատվեր, օրենքի ուժ դառնար, օրենքի ուժ ունենար։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները այդ ժամանակվա գիտեին դրա մասին։ Ենթադրում եմ, որ թուրքերը գիտեին, որ շտապում էին։ Աբոթե վիճակը իրանք գիտեին Հայաստանում։ Ես էլ եմ ենթադրում, որ գիտեին, բայց արդեն Հայաստանը կործանված էր։ Նոյեմբերի 22-ին, երբ որ Ուդրո Վիլսոնը հրճակեց իրավարար վճիռը, դրանից 4 օր առաջ նոյեմբերի 18-ին մենք արդեն ընդունել էինք Թուրքիի վերջնագիրը եւ գնում էին բանակցությունները տարածքների համար եւ ընդհանրապես որոշվում էր այդ պարտության ճակատագիրը, Հայաստանի Հանրապետության ճակատագիրը։ Այսինքն, տեսեք, մենք ունեինք կադաստրի թղթերով, դատարանի թղթերով, դատարանը ընդունենք ծերի պայմանագիրը, որով մենք հաղթել էինք, որ այդ տարածքները մերն է։ Կադաստրի թղթերը Ուդրո Վիլսոնի իրավարար վճիռն էր, որով համարում էր, որ 90,000 քառակուսին պիտի տրվեր Հայաստանի, Վանի, Բիկլիսի, Երզրումի և Տրաբիզոնի տարածքները, նահանգները, եւ այդ կադաստրի թղթերը որպես սեփականություն տալիս է մեզ այն պահին, երբ որ մենք հոգեվարքի մենք։ Բայց դրա մեղավորությունը իրենցի չէր, մենք էինք, մենք պարտվել էինք եւ դարձյալ ներքին թշնամու չնորի։ Բոլշևիզմ։ Իշխանը հասկան բոլշևիզմ ազգություն չունի, նա ընդամենը իշխանատենչ մի խավա։ Հիմա նույն բոլշևիկները չեն նստած։ Նույնն է, այն ժամանակ երբ որ Կաթարբեկյանն ասում էր Հայաստանի Չեկայի պետը 1920 թվականին, երբ որ եկան Կասյան, Ավիսնուրիջանյան եւ Գևոր Կաթարբեկյան, սրանք եղել են ամենամեծ ստորները Հայաստանի այս խորթային Հայաստանի կյանքում, եւ Աթարբեկյանն ասում էր բոլշևիզմի հաղթանակի համար 15 միլիոն մարդ է կոտորվել Ռուսաստանում, եթե պետք լինի այսքան էլ էստեղ կկոտորվենք, թե կուս ամբողջ հայազգը վերանա։ Մեզ համար ազգություն գոյություն չունի, կարևորը որ բոլշևիկյան հեղափոխությունը հաղթանակ տանի ամբողջ աշխարհում։ Իհարկե ինձ համար միևնույնն է, բոլշևիկյանը թե ինչ է դա Ռուսաստան էր, որովհետեւ Ցարական Ռուսաստանի ժամանակ էլ էր Հայաստանի նկատմամբ գաղութային քաղաքականություն վարվել։ Ռուսաստանը Թուրքիա Պարսկաստանից արևելյան Հայաստանը գրավեց 1813 թվականի եւ 1828 թվականի
պատերազմների եւ պայմանագրերի, հայ Հայաստանի եւ Թուրքմենիայի պայմանագրերի արդյունքը։ Եվ դրանից հետո Հայաստանը դարձավ փոխասում են պլացդարմը, որ ինքը պիտի դեպի Մերձավոր Արևելք, Ստեփանակերտ նեղուցներ եւ այն դուրս գար, իսկ հայերս մենք նայում էինք ռուսներին որպես ազատարարներ, քրտիշներ, նայեք նույն բանը հիմա, մինչև հիմա մեր ժողովուրդը դեռ չի հասկացել, որ այս պատերազմը, այս 44-օրյա պատերազմը, դա Թուրքիայի ու Ադրբեջանի պատերազմը չէր միայն դեմ, դա նաև Ռուսաստանին էր։ Եկեք մի հատ հասարակ բան մտածենք, մենք ռուսական գաղուկ, Ռուսաստանի տիրապետության տակ ընկած բան, Ռուսաստանի ազդեցության ոլորտ, առանց Ռուսաստանի համաձայնության, մինիմում համաձայնության, Թուրքիան կարող էր գործել այստեղ։ Իսկ մենք չենք բռվել Ադրբեջանի դեմ, մենք բռվել ենք ես Թուրքիայի դեմ, ուղղակի Ադրբեջանի տարածքից։ Կկարողանար գործել, ինչ արեցին, սպասեցին մինչև եկավ հասավ ինչ-որ տարածք գրավեց Թուրքիան, այսինքն Ադրբեջանը, լավ, վերցրեցին Արցախի մի մասը, եւ վերջի պահին վերցրեցին Սոնա ջան, նվիրեցին, Թուրքիան ոչ մի չի նվիրել բոլշևիկներին։ Այո, այո, մեր բոլշևիկները։ Եվ կնքվել նոյեմբերի 9-ի ստորագրությունից հետո արդեն Ռուսաստանն էլ վերցրեց մյուս մասը։ Այսինքն ինքը ստորագրեց, որպես ինքն էլ վերցրի մյուս մասը, այն մնացորդը, որ հիմա մնացել է Արցախից։ Դա արդեն հայկական չի։ Ճիշտ է, հայերն են ապրում այնտեղ, ճիշտ է, դեռևս հույսեր ունեն, ճիշտ է, ինչ-որ գուցե նպատակներ ունեն, բայց արդեն ռուսական ռազմաբազա է այնտեղ, ընդամենը։ Սոնա ջան, Քաջատեղյակ եք երևի, որ մենք այս պատմական արդարություններ, Երևան արդարություններ, այս կոնտեքստի մեջ նախաձեռնություն ենք ստեղծել, Հայաստանը մենք ենք, որ դատական հայցով փորձենք վիճարկել այս իրավիճակը եւ Սևրի պայմանագրի եւ Ուդրովիկսն իրավարարությունների վրա միջազգային դատարաններում գոնե հասնել որոշման, չեմ ասում վերադարձնել, հա, գոնե հասնել որոշման, որ տարածքները ճանաչեն հայկական, առնվազն գոնե մեր վրայից օկուպանտի պիտակը խալանը դուրս գա եւ իրենք դառնան օկուպանտ, թե ինչ կդառնա դա հետո, այդ պատմությունը ցույց կտա։ Ինչ եք կարծում, կամ բավարար հիմքեր մեր լավատեսության համար, որ մենք սենց ծնվել ենք գործ։ Այո։ Կամ այդ հիմքերը եթե սկզբից 94 թվականից աշխատեին, զինադադար կնքելու փոխա, գոնե զինադադարից հետո, լավ, զինադադարից հետո գոնե մենք այդ հիմքերը օգտագործենք մինչև հիմա։ Ես լավ կլինի 91-ից։ Հա, ես ուղղակի զինադադարի բանն ասեցի, որովհետեւ լավ, մի հատ կանոնակարգ եմ խոսքս։ Հիմա ուրեմն 94 թվականի բացատրեմ սկզբից։ 94 թվականի երբ որ մայիսի 12-ին Լևոն Տեր-Պետրոսյանը զինադադար կնքեց Ադրբեջանի հետ, այդ նույն ժամանակ Բիշկեքում համաձայնագիր ստորագրեց, որ համաձայնում է Ադրբեջանի բարերը լսել, վերադարձնել գրավյալ տարածքները։ Դրանք գրավյալ չին ազատագրված են, ես մի հատ նյութել ունեմ, հա, հայրենի Արցախը մեր հայրենիքն է, որ այդպեսի մի տեսանյութ ունեմ, 70 տարի օկուպացված է եղել Ադրբեջանի կողմից, եւ դրանք վերադարձնել չէր, եթե տալիս էին, ուրեմն հանձնում էին քենը դավաճանաբար։ Ուրեմն Բիշկեկը կոմ ստորագրեց Լևոն Տեր-Պետրոսյանը համաձայնություն տվեց Արցախի յոթ մեր ազատագրած շրջանները, այսպես ասած, վերադարձնել Ադրբեջանին։ Հետո եկավ Ռոբերտ Քոչարյանը, մադրիդյան սկզբունքների շուրջ սկսեց բանակցել, որը դարձել է բաներ ասում՝ յոթ շրջանների վերադարձ Ադրբեջանի, դա Չինի միջանցքի պահպանում, ռուսական խաղաղապահների տեղակայում, ադրբեջանցի փախստականների վերադարձ, վերջում էլ մի հատ հանրակրկուն է, որով կորոշվի Արցախի քաղաքը։ Եթե բանը ադրբեջանցի փախստականներին վերում ես, լցում ես այդ տարածք,
Ոչ չդաննեն էլ վերցրած լինում, այսինքն են անվտանգության գոտի, որ մերոնք ասում են, մեր հայրենիքի տարածքներին ասում են անվտանգության գոտի։ Այդ տարածքները հանձնած լինում եւ սահմանները ոնց որ հիմա է գյուղերի ու քաղաքների կողքով է անցում, բնականաբար հայերը այնտեղ երկար մնալ չեն կարող, հեռանալու են, ադրբեջանցիների լծվելու են, շատանալու են, եթե հերթը հասնել իհարկե հանրաքվեին, հանրաքվեի ժամանակին լինելու է իրենց օգտին։ Այն որ հիմա Ռոբերտ Քոչարյանը եւ իր կողմնակիցները իրան ճղում են, դուրս են եկել փողոցները եւ այլն, ու ցույց են տալիս իբրև թե իրենք բոլորովին հակառակ գործողություններ են արել, դա այդպես չի։ Ով որ մտածում է, որ Ռոբերտ Քոչարյանը այլ քաղաքականություն է վարել, թող մի հատ բացի 2007 թվականին ստորագրված Մադրիդյան սկզբունքները կարդա։ Ով որ Սերժ Սարգսյանին է պաշտպանում, թող մի հատ մտնեն 2011 թվականին, ուրեմն ստորագրված եւ դրա շուրջ բանակցված Կազանյան փաստաթուղթը կարդան։ Կազանյան փաստաթուղթը էլ նույն բանն ասում, նույն բառերը, նույն որոշումները 7 շրջաների վերաբերյալ խաղապահների տեղական եւ այն։ Սերժ Սարգսյանը չէ որ ասի՝ Աղդամը մեր հայրենիքը չի։ Սերժ Սարգսյան ժամանակ չէ որ պայմանավորված կարողի այսպես ասած պատերազմ եղավ ապրիլյան։ Եվ այսինքն իմ ասածը նա էր, այն որ Պետրվարյան ապստամբությունն էի պատմում, որ եթե Պետրվարյան ապստամբության ժամանակ ժողովուրդը եւ ճիշտը պարտություն կրած, բայց չդավաճանած իշխանությունն էր դուրս եկել, երկիրը դավաճանած, պարտության տարած եւ երկիրը զբռնազավթված բոլշևիկների դեմ, ապա հիմա բոլորովին այլ վիճակ է, հիմա բոլորը դավաճանել են Եվ այսօրվա իշխանությունները եւ նախկինները եւ հիմա դուրս են եկել Նիկոլի դեմ իշխանության, հա, փողոց է 16 փյուսը, նրանք ովքեր որ Ռուսաստանը այսպես ասած դաբրոյա դրել, որ դուրս կան իշխանության, ժողովրդին գցելու համար տուպիկի մեջ, որ կամ Նիկոլն է, կամ նրանք են, ժողովուրդը ոչ նրան է ուզում, ոչ նրան, դրաမှာ փողոց դուրս չի գալիս։ Երկուսն էլ ռուսական դրածոներ են, որն էլ գա իշխանության, ա Ռուսաստանի շահերն է պաշտպանում։ Ժողովուրդը տեսնում է, որ այն 16 փլուսն էլ է ասում, որ մենք եկանք, ոչինչ չեն կարողանալու անել, այլևս եղած է եղածը, դուրս չի գալիս։ Եվ ստացվում է հենց ռուսական քաղաքականության հաղթանակը էստեղ, ստացվում է այնպես, որ ունենալով այլ տարբերակ, երրորդ փուլը, ուրեմն ժողովուրդը նմանում է նստած իր տեղում եւ Նիկոլին պահելու են այնքան, ինչն ասես, չէ՞, պիտի այսօր մենք աջակցենք նրան, որովհետեւ ինքը դժվար վիճակի մեջ է։ Նիկոլին պահելու են այնքան, ինչեւ ինքը ստորագրի իրանց բոլոր ուզած բաները, այդ թղթերը, հետո նրան կհանեն ու կբերեն դարձյալ մեկ այլ ռուսական դրատոյի։ Հիմա անցնեմ ձեր հարցին, կներեք այսքան շեղվելու համար։ Ուրեմն մենք ունենք լրիվ իրավական հիմքերը, լրիվ իրավական հիմքերը, որպեսի Ադրբեջանին համարենք օկուպանտ։ Այս պատերազմը ելի մասում կարող էր չլինել ընդհանրապես, եւ մենք կարող ենք Արցախը պահել, եթե սկզբից ուրեմն Արցախի հայկական լինելու իրավական հիմքերը առաջ քաշեին։ Արապապյանը երևի արդեն 15 տարի է խոսում է այդ մասին։ Աշխարհի տարբեր երկրների արխիվներից հանել է եւ Արևմտյան Հայաստանի վերաբերող եւ Արցախի վերաբերող բոլոր իրավական հիմքերը եւ դրանց դրանք առաջարկել է մեր նախորդ բոլոր իշխանություններին, ոչ մի բանի տեղ չի անել։ Հիմա նախ պատմականորեն Արցախը Հայաստանի մաս է եւ Եվ ոչ միայն Արցախը, մենք երբ որ խոսում ենք Արցախի մասին, մոռանում ենք, որ մինչև Քուրգետ ամբողջ երկայնքով ձգվել է ուտիքը։ Արաքսից հարավ, որ հիմա Ադրբեջանի կազմում է, ձգվել է փայտակարանը, սա պատմականը։ Հիմա իրավականը 1920 թվականի, ուրեմն երբ որ արդեն Հայաստանի Հանրապետությունը ճանաչվեց որպես անկախ պետություն, եւ հետո դրանից հետո ստեղծվեց հանձնաժողով սահմանները որոշելու համար Հայաստան, Վրաստան, Ադրբեջանի, փետրվարի 24-ի այդ հանձնաժողովի որոշմամբ գծվեց այն քարտեզը, որը բոլորիս է ծանոթ, որ Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի միջեւ պետք է սահմանազատում կատարել, եւ այս սահմանազատումը կատարելու է տվյալ ժամանակաշրջանում էթնիկ պատկերի բանով, արկայությամբ, այսինքն որտեղ հայերն էին ապրում
տրվում էր Հայաստանին, որտեղ ավելի շատ մեծանասնություն էին թաթարները, այսինքն այսօրվա ադրբեջանցիները, տրվում էր նրանց։ Եվ Հայաստանին էր տրվում ազգերի լիգայի որոշմամբ ոչ միայն այն Արցախը, որ մենք ունենք մինչև պատերազմը, այլ նաև այդ Արցախից հյուսիս գտնվող գարդմանքը մինչև Տավուշի մաս, այդ ամբողջ տրված մասը, որ ունենք, ցույց տրվում էր մեզ Հայաստանից։ Եթե մենք խելացի լինենք, պատմություն իմանայինք մի քիչ, հա, Լևոն Տեր-Պետրոսյանը իբրև թե պատմաբան էր, բայց իշխելով հանդերձ ոչ մի նման հարց առաջ չքաշեց, որ Արցախը Հայաստանի մաս է եւ պատմականորեն եւ իրավական հիմքերով։ Եվ դրանից հետո ինչի սկսեցի զինադադարից։ Զինադադարի ժամանակ ընկեց Բիշկեկյան համաձայնագիրը, որով համաձայնում էր Ադրբեջանին հանձնել, իրաց խոսքով վերադարձնել 7 շրջանները։ Հիմա տեսեք, Հայաստանի առաջին հանրապետության ազմի մեջ Արցախը եղել է, ճիշտ եղել է վիճելի տարածք, անընդհատ պատերազմներ են եղել, անընդհատ տարբեր որոշումներ են եղել, բայց ամենայն դեպս Արցախը եղել է Հայաստանի մաս։ Ադրբեջանի ազմը, առաջին Ադրբեջանի ազմը, որը ստեղծվեց 1918 թվականի մայիսի 27-ին, հա, ուրեմն Արցախը չի եղել։ Երբ որ Արցախ Ադրբեջանը 1991 թվականի հոկտեմբերին անկախություն հռչակեց, ինքը իրեն հռչակեց առաջին Ադրբեջանի հանրապետության իրավահաջորդ։ Հետևաբար ինքը իրեն զրկեց իրավատիրությունից։ Մենք իրեն ճանաչում ենք, հիմար էինք, որ անգամ դրանից չօգտվեցինք, որ որովհետև Արցախը Ադրբեջանի մաս է դարձել 1921 թվականից Ստալինի որոշմամբ Ռուսաստանի կոմունիստական բանվորական խոսակցության ընդհանուրը խոսակցական մարմնի ժողովին։ Հիմա տեսեք, բոլոր իրավական հիմքերն ունենք։ Ազգերի լիգան իօգուտ մեզ է տվել Արցախը մի բանի բարձանքներ հետը։ Արցախը Ադրբեջանին տվել է Ստալինը, որը ոչ պետության ղեկավար էր, ոչ մի իրավասություն չուներ։ Ռուսաստանի կոմունիստական բանվորական խոսակցությունը խոսակցական մարմիններ տարածքային վերելուծելու իրավունք ուներ։ Այսինքն Արցախը Ադրբեջանին տրվել է 21 թվականի հունիսի 5-ի ապօրինի որոշմամբ։ Դրանից չօգտվեցինք։ Ազգերի լիգայի որոշումից չօգտվեցինք։ Ադրբեջանը ինքն իրեն անկախ հռչակեց եւ համարեց առաջին Ադրբեջանի հանրապետության իրավահաջորդ, դրանով իրեն զրկելով Արցախի պատմամ իրավատիրությունից չօգտվեցին։ Ոչ մի բանի չօգտվեցին դրանք։ Սա, չգիտեմ, հատուկ ինչ նպատակ էր հետապնդում արդի 30 տարի շարունակ։ Ես գիտեմ։ Վարդան ջան, լսում ա։ Այո, այո, լսում։ Հա։ Են գիտենք, ոնց այդ նպատակը հետապնդում, այդպես է պետք Ռուսաստանին, այդպես էլ ալվում է իր նշանակած չեկիստների ձեռքով, նենց որ արեք պարզ խոսենք, ասենք ինչ-ինչոց է, ինչի՞ մենք շատ լավ հասկանում ենք։ Բայց 30 տարի, լավ 4 ղեկավար ունենան, 4 ղեկավարից գոնե մեկը մի քիչ հայրենասիրություն չունի, լավ որ է ասում։ 4 ղեկավար չեք ունեցել, մենք 4 ղեկավար չենք ունեցել, մենք ունեցել ենք 4 նշանակված ղեկավար, դրածոներ, ոնց որ հին աշխարհում դրածոներ էին, այլ դրածոներ, այո, բոլորն են նույն բանի շուրջն են բանակցել եւ այնինչ, այն որ ասում են ոչ մի թիս հողականները հեչ չեն մտածում, որ իրենց գաղափարների եւ իրենց ոչ մի թիս հողականության պատճառով էր, որ այս պատերազմը եղավ։ Միջազգային պատերազմի ընթացքում եւ դրանից հետո էլ անընդհատ տարբեր ալիքներով, ասենք թե ազատություն ռադիոկայանով, հերոստատեսությամբ անընդհատ այդ մասին էր խոսքում, տարբեր լևոնականների, նիկոլականների եւ իր զարմանալից քաղաքացու որոշում հուսավության որոշ անդամների կողմից։ Ոչ մի քիչ հողականներս, ես էլ եմ այդ ոչ մի քիչ հողականների մեջ, չենք ասում ուղակի չտանք, գնանք ձեր տանկյանի բանակցում ենք, հենց նեն ժամանակ ծախսենք, նյութական միջոցներ ծախսենք, գանք տուն նստենք, որ հետ էլ Ադրբեջանն ասի, տեսեք, բանակցությունների բանով ոչ մի բան չի լուծվում, ես անցնում եմ պատերազմը։ Դրամա երբ որ Ադրբեջանն եկա մեր դեմ պատերազմելու, աշխարհը ոչ մի չկանգնեց մեր կողքին, որովհետև մենք 30 տարի
համաձայնվել ենք տանք այդ մարդկանց, այսպես ասած, իրանց ուղերը, բայց չէինք տվել։ Ոչ մի թիզ հողականը չէր ասում հենց նրանց ժամանակ վերցրեք, ասում է իրավականորեն ապացուցեք, որ դրանք մեր հողերն են, մեր հայրենիքն է, եւ այն 70 տարի բռնազավթված եղել Ադրբեջանի կողմից, եւ ոչ միայն դա է բռնազավթված եղել, այլ այն բարդմանքի շրջանը, որ մինչեւ հիմա մնում է Ադրբեջանի կազմում, ո՞նց է կոչում այս շրջանը։ Այլ է մերը։ Դա այս շրջանը հիմա ո՞նց է կոչում, որովհետեւ հիմա չի կոչում կառավարմանք, լսող որ հիմա նա ոչինչ չի անում։ Ուրեմն Արցախի հյուսիսից մինչև Տավուշ ընկած այն շրջանը, որտեղ կա մեր Գանձակը, որ հիմա Կիրովաբադ է, Գանջա է արդեն, Գանջա է կոչում, սովետի ժամանակ Կիրովաբադ, հիմա Գանջա։ Եվ Լախը, այնտեղ Տավուշի դիմացի, Գիղարքունիքի դիմացի եւ Արցախի հյուսիսի Քարվակյարի հյուսիսի ամբողջ այդ տարածքը։ Մինչև ուրդ է։ Ինչպես։ Եմ ոսած ոնց է մտածինի Հայաստանի մեջ։ Այո, այո, այդ այդ անկյունային է, հիմա այն ժամանակը սկսեց ուղի գնացել ամբողջ այդ, այսինքն ուտիկ գարդմանք այդ շրջանը, այսինքն մենք պիտի աշխարհին ցույց տանք, մենք հարստություն չունենք ընդհանրապես, մենք աշխարհին ցույց տանք, որ Արցախը այն ինչ որ հիմա կա, դա մենք ազատագրել ենք 70 տարվա Ադրբեջանի բռնազավթումից հետո, մի հատ էլ հլայելի դնեինք աշխարհի առաջ, որ մենք ունենք բռնազավթված Նախիջևան եւ Գարդման, մենք ենք պահանջատել։ Այ այդտեղ կարող է Ադրբեջանն ասել՝ «Դե լավ, ձեր վերսածը ձեզ ին վերծրած է ինձ»։ Աշխարհն է ասել՝ «Դե լավ, ինչ որ հիմա եղել է, եղել է, սպասեք, հերիք է»։ Ու Արցախը ճանաչվեր, մենք է ճանաչվեր Հայաստանի մաս։ Այնպես ինչպես ուզում էր Արցախը հայը 88 թվականի փետրվարի 20-ին ոտքի կանգնելուց, այնպես ինչպես 89 թվականի դեռևս խորհրդային Հայաստանի ուրեմն իշխանությունները եւ Արցախի իշխանությունները ուրեմն միացման որոշում կայացրեցին 89 թվականի դեկտեմբերի 1-ին։ Մենք դա ենք մոռացել։ Մենակ մտեք Google, գրում եք այդ 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշում, վերևում նայում եք, գրում եք գործող փաստաթուղթ, մինչեւ այժմ գործող փաստաթուղթ, բայց ստացվում է, որ մենք մինչեւ հիմա քանիտեղ չենք դրել այդ գործող փաստաթուղթը։ Եվ տարիներ շարունակ եված այս Արցախ Հայաստան բաժանման, առանց Արցախը առանցին պետություն, Արցախը չգիտես ինչ, այս խաղն էր, որ բերեց սրան։ Այդ խաղը չպիտի լիներ, Արցախը ի սկզբանե 89 թվականի այս դեկտեմբերի 1-ի որոշումն էր, որ Արցախը հային տվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, որ տնտեսական համակարգեր միաձուլվեցին, այնտեղ հայաստանյան դրամն էր գործում, բանակն էր գործում եւ այլն։ Այսինքն 89 թվականի դեկտեմբերի 1-ի որոշումը առ այսօր գործող որոշում է, դրանով շատ հարցեր են լուծվել, բայց մենք դրա մասին մոռացել ենք։ Սոնա ջան, իսկ քարոշչություն մենք ընդհանրապես չունենք։ Այդ քարոշչության մասին մենք մոռացանք, մենք դնում ենք մենակ հայերեն բաներ ենք գործում, մենք մեր համար ասում ենք, բայց աշխարհին ոչինչ չենք ասում։ Ընդ որում հայերին էլ այդքան չեն։ Տեսեք, գալիս է Սումգայիթի ջարդերի օրը, մի հատ հետո ավա 3 րոպեանոց ռեպորտաժ լինի ինչ որ մի քանի ալիքով, մեկ էլ մենք մի քանի հոգով ինչ որ դնենք Սումգայիթյան ջարդերը, Մարաղայի ջարդերը, Բաքվի ջարդերը, ի՞նչ են։ Բայց այդ օրերին գոնե Հայաստանը ամբողջ աշխարհում մի տարբեր լեզուներով, դա է կարևորը, տարբեր լեզուներով տեսահոլովակներ պիտի ամբողջ աշխարհին մատուցի, որ տեսեք ինչ է տեղի ունեցել Ադրբեջանում։ Եվ դուք այսքան հետո ասում եք, որ պիտի Հայաստան ու Ադրբեջանցի միասին ապրեն, դա հնարավոր է։ Սոնա ջան, որ ասում եք անեինք, անեինք, դուք անդադ մոռանում եք, որ մենք պետություն չենք ունեցել։ Այդ պետության ղեկավարներն եղել են Ռուսաստանի կողմից նշանակված առ այսօր կամակատարներ, որոնք անում են ռուսական ծրագիրը։ Դու երբ ունենաս պետություն, այն ժամանակ դու կանես այդ ամեն ինչը։ Դու այսօր ռոպագանդայի ոչ մի հնարավորություն չունես, որովհետև դու անում ես ռուսական ռոպագանդա։ Դու ուղղակի ռուսական շահերն ես կո ռոպագանդայով, ինչի մասն է խոսքը։ Եվ կունենաս այս ժամանակ էլ կանես։ Հիմա հարցս հետեւյալի մասին է։ Որպես տեսակ, որպես ազգ, մենք պատմականորեն ապստամբող ժողովուրդ ենք, թե հարմարվող ըստ պատմության, հա, Պաստերին ասում։ Եվ ընդհանրապես պատմությունը մեզ ապստամբությունը մեզ հատուկ է, թե մեզ հատուկ է հարմարվողականությունը։ Ցավոք պիտի ասեմ, որ հարմարվող ենք ավելի շատ, իսկ ապստամբություն կամ զենք վերցնել մենք անում ենք միայն, երբ որ դանակը ոսկորին է հասնում։
Գիտեք, Վարդան ջան, ես Հայաստանի պատմությունը բաժանում եմ երկու մասին. Պետականության 1045 թվականի Բագրատունյաց թագավորության անկումից առաջ եւ հետո, որովհետեւ դրանից առաջ ունեին պետություն, պետականություն եւ երբեմն երբ որ այն կործանվում էր, անկում էր ապրում։ Միևնույնն է, մենք պահպանել ենք լրիվ մեր ինքնորոյնությունը։ Իսկ մարսպանական Հայաստանը, երբ որ օրինակի համար, հա, 428 թվականից հետո կամ թեկուզ արաբների տիրապետության տակ եւ այն պահպանենք լրիվ ինքնորոյնություն։ Հայաստանում հայերն են իշխել, հայ մարսպան եղել, հայ նախարարներ, հայ սպարապետ, մենք մեր զորքն ենք ունեցել եւ մեր տիրապետությունը, հա, տիրապետության ընդունումը օտարի կողմից եղել է ընդամենը ավելի շատ հարկ վճարելու ձեւով։ 1045 թվականի Բագրատունյաց թագավորության անկումից հետո, երբ որ 900 տարի մենք պետականություն չունեցանք, այլևս ու հերթով Հայաստանի վրա եկան, ասպատակեցին, կոտորեցին, տիրապետեցին հարյուրավոր տարիներով Սելջուկ թուրքեր, մոնղոլ թաթարներ, Լենք Թեմուր, Ակոյունլու, Ղարակոյունլու թուրքական ցեղերը, Սեֆյան Պարսկաստան եւ Թուրքիայի վրա ներկույն ընթացքում, երբ որ հայ գյուղացին, հայ մարդը իր կողքին անընդհատ զգում էր թուրքի չնչառությունը, օրինակ, որ չգիտեր լույսը կբացվի իր գյուղի վրա, կհարցակվեն թե ոչ, որ կենթանի կմնային իր ընտանիքով թե ոչ, կամ օրը սկսվել է ու այդ օրը արդյոք խաղաղ ավարտ ունենա թե ոչ, բերեց նրան, որ հայի մեջ տրկամտություն մտավ, ցավով եմ ասում, բայց դա կա, հարմարվողականություն մտավ, չպայքարելու եւ սենց հարմարվելու հատկություն մտավ եւ տեսեք, երբ որ խոսում ենք ֆիդայական շարժման մասին, 1860-ական թվականներին է ստեղծվել, որքան քիչ էին այդ ֆիդայները, որքան քիչ էին, երբ որ մենք խոսում ենք օրինակ 1904 թվականի օրինակ Սասունի ապստամբության մասին, կամ մեկ այլ ցանկացած ապստամբության, խոսում ենք, ասում ենք բնակչությունը 35000 էր, սկսվեց ապստամբություն, կոտորվեցին 10000 հայեր, որովհետև կռվում էին 1000 ֆիդայիներ եւ 200 ֆիդայիներ եւ մի 1000 զինված սասունցի։ Ներողություն, ինչի այդքան քիչ։ Եթե այդքան բնակչություն էր 35000, ինչու ընդամենը 200 ֆիդայի 1000 զինված սասունցի, բնականաբար արդյունքը պիտի լիներ 10000-ի կոտորը։ Ես այսպես եղել, բայց գիտեք, այն ժամանակվա հետ հիմա չի կարելի համատեմ։ Մենք այն ժամանակ պետություն չունեին։ Երբ որ ցեղասպանություն էր տեղի ունենում, Համիդյան ցեղասպանությունը կամ մեծ եղերն էր տեղի ունենում 14-ից 3 թվականներին հատվում, մենք չունեինք պետականություն եւ մեղադրել նրա համար, որ մենք կոտորվեցինք, ալե, որովհետև դու ընդհանրապես հպատակ ես, որ զենք բռնելու կամ դիհեցնելու իրավունք անգամ չունես։ Եվ դա քիչ քաջեր էին, որ անում էին, որ հետևան ոստ էին, որովհետև ինքնա արժանապատվության զգացողություն ունեն եւ չէին ուզում ենթարկվել, ճիշտ էին անում։ Երանի թե նրանք շատ լինեին։ Բայց այսօր մենք ունենք պետություն, բայց մենք ենթարկվեցինք, ես ցեղասպանություն եմ համարում եւ մերոնց կողմից կազմակերպած, եւ հետո չգիտեմ էլ հետո ինչ է լինելու։ Հետոն է չգիտեմ։ Տեսեք, այսօր կազմակերպվում է մեր բանակը։ Մտածված տանում են կազմակերպման։ Մեր ընկերների շատերը 50-60 տարեկան մարդիկ զենքը ձեռքին վերցած կամավորակով գնացել են բան պահելու, շատ բան չեմ ուզում խոսել, սահման պահելու։ Ուրեմն սկսեցին բան անել, հա, Արցախ չտանել հանգստի եկած մեր զինվորների, եւ որպիսի դա ուրեմն արդարացնեն, ինչ արեցին, ծնողներին կանգնացրեցին ոտքի ու ծնողների բերանով հայտարարեցին Ալիևին, որ բան են անում, այդ մեր երեխեքին տանում են Արցախ քաղաքացիական հագուստով,
մենք պետություն ունենք, հարաբերս թե չունենքով է տեսել, որ պետության մեջ շատ ներողություն հարգելի ծնողներ, ծնողները որոշեն, թե իրանց երեխուն ուր պիտի տանեն ծառայելու, ուր պիտի չտանեն։ Իհարկե ես ծնողներին էլ եմ հասկանում, որովհետև այսօր շատերը հասկանում են ծնողները, բոլորս ենք ծնող, որ մեր երեխեքը գնացին կռվեցին, զենքը ձեռքների մի հատ ավտոմատով կռվեցին աթսաների ու բանկերի ու չգիտեմ ինչ բաների, բայց մեր երեխեքի թիկունքից պետությունը, իշխանությունը հարված հասցրեց դավաճանել։ Այդքանից հետո այդ ծնողը իրավունք ունի չվստահելու այդ իշխանություններին, այդ պետությանը, եւ չցանկանալու, որ իր զավակը գնա ծառայի։ Բայց դա պետությանն էլ էր ձեռնտու, դրա համար ինքը բարձրաձայն է այդ մասին ծնողների բերանով, որպեսզի ինքը դադարի Արցախ հայկական զինվորականություն տանելու եւ Արցախը մնա անպաշտպան։ Բայց չէ՞ որ այդ խաղաղապահները չեն գնացել մեր սահմանները պահելու այնտեղ։ Իրանք երկրի խորքում են, իրանք վերահսկում են, իրանք օկուպացիա են իրականացրել, ընդամենը ռուս խաղաղապահը դա այնտեղ իր ռազմաբազան է դրել եւ վերահսկողություն է իրականացնում։ Իսկ սահմանները ցավը դա է, մենք ենք շարունակում պահել։ Իսկ ասում եք, եկել են մեր երկիրը գրավել են, բայց ֆինանսավորումը դրվում է մեր վրա, սահմանները պահելը մնում է մեր վրա։ Մեզանից գերի են տանում, մենք չենք կարողանում ոչինչ անել։ Օրինակ ինձ համար շատ իսկ զարմանալի է, մինչև հիմա հարցական է մնացել։ Իհարկե, այնքան էլ հարցական չի, բայց այդ հարցը ուզում եմ մնացածներին մտածեմ։ Նոյեմբերի 9-ի այդ բանից հետո Չարաբաստիկ ստորագրությունից հետո թուրքերը ո՞նց եղավ, եկան Ադրուտի այդ երկյուղը Խծաբերդն թաղավարտը գրավեցին։ Ու դրա համար ձայն դուր չեկա, ոչ մեր կողմից, ոչ էլ Հովրուսաստանն է չէ։ Խաղաղապահները եկան իբրև թե բան անելու, հա, այդ հաշտեցման կամ այդ հարցի լուծման, ու մենք այդքանից հետո 64 գերի հողեցինք ադրբեջանցիների ձեռքը։ Գիտեք, իմ կարծիքով, եթե այս 64 հոգին չվստահեն ինչ որ ուժի, չեմ ուզում շատ բան ասել, թողուչները մտածեն։ Ինչի՞ չասենք, ի՞նչ է նշանակում չասենք։ Չվստահեն ինչ որ ուժի, ինձ թվում է իրանք կկրեն մինչև արյան վերջի կաթիլը ու կզողվեին, բայց գերի չեն ունենա։ Չեն ընկնին, վարժին 4-ին իր զենքը տվելա 1-ին, կամ ասելա՝ լավ, ես զիջում եմ, կամ այնց ուղակի խապել գդավել են։ 64-ին դա բան չի։ Ռուս խաղաղապահներն են դեր ինչ էին անում, որ մերոնք 64 հոգով գերի մնացան։ Միգուցե իրենք էին համոզում, որ զենքացած դնեն։ Վերջում էլ այն թուրքերին։ Այո, ոնց որ 90 թվականին օղակորձողությունից ընթացքում եւ այլն, 90-ից 91 թվականների մի քիչ օղիով հայտ համական բանա զինվորականային ծախում էին բաների վրա, չէ՞, թուրքերի վրա։ Մենք կոլսո ենք տեսել, մենք ամեն ինչ տեսել ենք։ Ինչա նշանակում չասենք, չգիտենք ինչ եղա։ Ամեն ինչ էլ գիտենք, շատ լավ էլ գիտենք։ Չասելը ո՞րն է այս բaragայում։ Եթե մենք կամ մորոլված կասկածում են, մտածում են, որ այդ խաղապաններից այնտեղ ինչ որ բան են փրկելու, իրավիճակ են փոխելու, դա 62 գերիների մասին անընդհատ հիշեն։ 62 հայ տղամարդ զինված Արցախցի, չի կարտակ։ Սյունի Շիրակցի են իրենք, Շիրակի։ Մեր արդեն տղաներն են, որոնց մասին Ադրբեջանը համարում է ահապետիչներ, գործաբացել, որպեսզի չտաղային։ Առավել է Շիրակցի չի կարելի, չի կարող ինքը հանձնվել զենքը ձեռքին։ Մարդը եթե կամավոր գնացել է զենքի վերջով, գիտի, որ մահվան է գնում, նա ոչ փախնող է, ոնց որ Նիկոլն էր գործում ներկայացնել, որ իքը մարդ փախնում է։ Ինչի՞ է փախնում, որտեվ գիտեն, տեսել են, առանց ոչ մի բանի կներեք մի հատ պոլիպետով, եթե դու ուղարկում ես աթսաների դեմ եւ տանկերի դեմ, այդ մարդը ինչ պիտի անի։ Հասկանում եմ, որ ավելորդ պիտի զոհվի, բնականաբար պիտի նահանջի։ Ինչ պիտի անի։ Փախնում է։ Կամ ասենք, եթե մարդը գնացել է պատերազմելու, ինքը հենց նես չի հանցնի, մանավանդ լավ գիտի, գերի լինելը շատ ավելի վատ վիճակ է, քան զոհված լինելը։ Անշուշտ, մենք դա գիտենք հաստատ։ Սոնա ջան, ես ձեր տեսակետից եմ հարցում, ինչ որ լուծում տեսնում եք այս ամեն ինչի։ Լուծումը միևնույն է, էլի Հայաստանի առաջին հանրապետության իրավահաջորդությունը ընդունելու մեջ է լինի, այլ տարբերակ չկա։ Եթե Հայաստանի այսօրվա իշխանությունները, չգիտեմ, նոր իշխանություններ կգան, թե
Այսօրվա իշխանություններից ընդհանրապես հույս ունենալ հնարավոր չի։ Եթե պիտի լինեն հաջորդ իշխանություններ, բացառ ռուսական դրածուններ, ելի հույս ունենալ հնարավոր չի։ Բայց եթե լինեն այնպիսի իշխանություններ, ովքեր կգան եւ առաջին հանրապետության իրավահաջորդությունը կընդունեն, որով կստացվի, որ Հայաստանի այսօրվա հանրապետությունը իրավատերն է եւ Սևրի պայմանագրով եւ Լիսոնյան իրավական վճռով մեզ հատկացված հայրենիքին եւ ազգերի լիգայի որոշմամբ մեզ հատկացված ուրեմն Արցախի եւ Բարդմանքի տարածքների եւ դրանով մենք կարողանանք ապացուցել, որ Ադրբեջանը ինքն է եղել եւ հիմա կա օկուպան, որ 70 տարի օկուպացրած է եղել իմ հայրենիքի մեծ մասը, որ հիմա էլ օկուպացրել է իմ հայրենիքի Արցախ եւ Սյունիքի որոշ տարածքներ, այս դեպքում մենք կարողանանք գոնե իրավական հիմքեր ստեղծել, գոնե ապագա սերունդների համար, որ նրանք կարողանան տեր դառնալ մեր կորցրած հայրենիքին։ Ճիշտ է, շատ վատ բան եմ ասում, որովհետև մենք սխալ, մեր սխալների պատճառով, մեր մեղքերի պատճառով կորցնենք հայրենիք, հետո այդ ցանը բեռը դնենք սերունդների վրա, բայց ինչ արած, դողներ են մեր սերունդները, եթե իհարկե մենք արժանի ենք այդ ներմանը։ Բայց այս է իրավիճակը։ Այսօր Ադրբեջանը մեզ առաջ դրել է մեզ դա տալիս 51 միլիարդ դոլարի պահանջով, որ մենք տարիներ շարունակ այս 26 տարիների ընթացքում շահագործել ենք Արցախի տարածքը, ոսկու հանքեր եւ այլ եւ այլ։ Իսկ եթե մենք հաղթենք այդ դատարանը, կլինի, որ 70 տարի ինքը շահագործել է Արցախի տարածքը, մինչև հիմա բռնագրաված է պահում Գարդմանքի տարածքը, ապորինի ձևով իր տարածքի մեջ է մնում Նախիջևանի տարածքը եւ այլն։ Այդ դեպքում մենք գոնե այդ 51 միլիարդի դատամանից, հա, պահանջից կկարողանանք հրաժարվել եւ մի հատ էլ մենք իրեն դնել Արևմտյան Հայաստանը։ Այո, Արևմտյան Հայաստանը։ Արևմտյան Հայաստանը։ Մեկ էլ ես ուզում եմ այս մեզ հիմա դիտելու են անպայման այս բոլշևիկների սերունդը 20-ականներից մինչև հիմա, այս նույն բոլշևիկները, որոնք աջակցում են, որոնք ամեն ինչ անում են ռուս-թուրքական այս ծրագրերը իրականացնելու համար, որի արդյունքում մենք ունենք տասնյակ հազարավոր զոհված վիրավոր աշխատանք եւ գերիներ ու հայրենիքի կորուստ։ Բոլնակ նոդոդեմ բոլշևիկներ, նրանց զավակներ, նրանց սերունդներ, դուք չեք կարողանալու ապրել հանգիստ այդ հայրենիքում։ Ես չեմ ուզում ձեզ սպառնամ, դուք էլ գիտեք, որ դա տենց է լինելու, ոչ մեկ, ոչ Ռուսաստանը, ոչ մեկ ձեզ ապահովությունը եւ հանգիստ գործունեությունը շարունակաբար չի կարող ապահովել։ Հայի արդար ձեր ձեզ էլ հասնելու։ Եթե այսօր չի հասը, չի նշանակում, որ վաղը չի հասնելու։ Դե հիմա ձեզ բարի գիշեր, գնացեք հանգիստ, լավ երազներ տեսեք ու սպասեք ձեզ դա։ Հիշեցնեմ, ասեք, տեղաստանությունից հետո, երբ արդեն թուրքերը առաջ էին շարում, երկար չասեմ, երբ որ 1918 թվականին հիմնվեց Հայաստանի Հանրապետությունը, իսկ 19-ին արդեն մենք բավական հաղթանակներ ունենք, ինչպես ասեցի, 70,000 քառակուսի եւ դեռ առաջ գնալու ցանկություն հնարավորություն, դրա համար ազատ անկախ եւ միացյալ Հայաստանի գաղափարն ենք նպատակ դարձնում արդեն։ Դրանից հետո ամռանը տեղի ունեցավ Հոյիտա 9-րդ ընդհանուր ժողովը, որի ժամանակ որոշում կայացեց Նեմեսիս գործողության կազմակերպման։ Եվ այդ Նեմեսիսի արդյունքում սպանվեցին ոչ միայն թուրք ջարդարարներ, այլ նաև հայ դավաճաններ։ Ինձ թվում է, մի Նեմեսիս պետք է, բայց Վարդան ջան, ես մի քիչ ավելի հորատես եմ այդ հարցում, որովհետև այս նախկիններն էլ ներկաներն էլ այնքան խելացի են գտնվել, որ ժամանակին կարողացել են դրսերում իրենց համար ապահովել բիզնեսներ, տներ եւ ամեն ինչ, եւ առաջին փախնողն են իրենք են լինելու այս երկրից։ Բայական չի, բայական չի։ Բայց միևնույնն է, հասնելու է իրենց, այո, այդ ձեռք։ Ավելացնելու բան կա, Սոնա ջան, ուզեիք ինչ-որ բան ասել։ Ես կուզեմ, որ մեր ժողովուրդը խելքի գա, Աստված մեր ժողովրդին մի քիչ խելք տա, հասկանանք, մենք ինչ իրավիճակում ենք,
շատերը ովքեր որ համարում են որ թուրքը եկավ, քրվեց, ռուսը եկավ, փրկեց, մի հատ պատկերացնեմ, որ ռուսը փրկող էր 44 օր, մեզ ոչ միայն օգնեց որևէ ձևով, այլ նաև նույնիսկ խանգարեց, չթույլատրեց, որ մենք օգտագործենք մեր եղած մեծ զենքերեն, որ շքերթների ժամանակ ցուցադրում էին. Ոչ մի քայլ չարվեց պատերազմը կանգնեցնելու, եւ պատերազմը կանգնեցվեց այն պահին, երբ որ Շուշին հանձնեցին, Շուշին չի հանձնվել։ Այդ օրը, երբ որ Վահրամ Պողոսյանը գրում էր, որ Շուշին հանձնած է եւ այն, ես զանգել եմ մեր ընկերներից շատերին, ովքեր ընտեղ էին, շատերն ընտեղ էին, ու Շուշին հանձնեցին, ու այդ հանձնելուց հետո անմիջապես ռուսական զորքը մտավ Արցախ։ Ռուսական զորքը սպասում էր սահմանի վրա, որ միանգամից մտնի Արցախ։ Ռուսական զորքը 2 օր առաջ արդեն Շիրակից դուրս էր եկել։ Ինչի մասին է խոսքը, Սոնա ջան, 2 օր առաջ, ստորագրությունից առաջ ռուսական զորքը գնում էր եւ ուղղաթիռը խփեց Ադրբեջանը Նախիջևան։ Այո, ուղղաթիռը։ Արդեն Սյունիքից, Գորիսից ռուսական զորքը նույն գիշեր մտավ Արցախ։ Այսինքն ոչ թե մենք հանձնեցինք, հետո իրան գնացին, այլ իրան գնացած պատրաստ սպասում էին, ստորագրել տվեցին ու մտան։ Մենք հանձնեցինք մեր հայրենիքի մեծ մասը եւ ցավոք սրտի ոչ միայն այն 7 շրջանները, որոնց մասին խոսվում էր բոլորի Լևոնի, Ռոբերտի, Սերժի բանակցություններում, այլ նաեւ պատերազմի արդյունքում կորցրեցինք Հադրութը։ Մենք կորցրեցինք սենց, հա, պատերազմի արդյունքում իրենց կողմից գրաված, մեր կողմից նվիրած ամբողջ Հադրութ, այդ ուրեմն Քաշաթաղի հարավային մասում Բաքու-Զանգիլան եւ այլն, այլ նաեւ Քարվաճառը, Աղդամը, որտեղ իրենք ոչ մի քայլ առաջ չեն եկել։ Իսկ այդ 7 շրջանը դիվարկել ասեմ, հա, այդ 7 շրջանը մարդկանց մոտ երևի հաց առաջան, լավ է, ինչ 7 շրջաններ են։ Երբ որ 21 թվականի հուլիսի 5-ին Ստալինը տվեց Ադրբեջանի այդ մեր Արցախը հսկայական հարման փոխանդեր, 2 տարի շարունակ Արցախահայերը ուրեմն պայքարում էին, որ միանային Հայաստանին, բողոքում էին, որ Ադրբեջանին է տրվել, եւ դրա արդյունքում Ադրբեջանը իթեւ թե գնաց դիտումների եւ 23 թվականի հունիսի 7-ին ստեղծեց լղիմը, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, քրզյակի ձևով Հայաստանի տանջատված, որտի որևէ սահման չունենա Հայաստանի հետ, եւ ընդամենը 4400 քառակուսի կիլոմետրի վրա։ Արցախյան շարժում 88-ի երբ որ ծվեց, այդ տարածքն ունենք մենք, առանցին մի հատ լղիմ Հայաստանից առանցին, եւ միայն պատերազմի արդյունքում էր, որ մենք ազատագրել էինք այդ 7 շրջանները եւ Արցախը Հայաստանի ներմիացել Քարվաճառի եւ ուրեմն Քաշաթաղի շրջաններով։ Խոսքը այդ 7 շրջանների մասին էր, որոնք համ դրան կորցրեցին, համ է Հադրութը եւ մի բան էլ ավելի։ Ես հույս ունեմ, որ մեր ժողովուրդը պիտի խելքի գա, հասկանային իրավիճակում է հայտնվել եւ միավորվի ազգային ուժերի շուրջը, ազգային ուժերն էլ մի քիչ ավելի ակտիվություն ցուցաբերեն, որովհետեւ ժողովուրդը այսօր ընտրում է ղեկավար, չի գտնում, դրա համար ոչինչ չի կանգնում։ Վարդան ջան, այսօր ժողովրդին ում հարցում ես, ասում ես, ում հետևից գնամ, Լևոնի՞ չէ, է Նիկոլի՞ չէ, գնամ 16+ի՞ չէ, չեմ գնալու։ Եվ ազգային ուժերը պետք է ակտիվություն ցուցաբերեն, ոտքի կանգնեն, որպեսզի ժողովուրդն էլ տեսնի ում հետևից է գնում, գնա եւ կարողանա քրկել այն հայրենիքի ֆորմուլացել է եւ փորձենք հիմք դնենք, հիմք ստեղծենք ապագայում մնացած մեր հայրենիքի վերադիտանալու համար։ Այսքան։ Շնորհակալություն։ Դեմ մեծ հաջողություն եւ հաղթանակ։ Շնորհակալություն, Վարդան ջան։